Շնորհակալություն, մեծ արգով պարոն վարչապետ, նախ վարդապետ Զարգարյանը, ապա նաև Բագրատ Գալստանյանը, Բագրատ Գալստանյանը պնդեց, որ շարժումը մեկնարկելուց առաջ իշխանությունները եւ մասնավորապես դուք, պարոն վարչապետ, պատվիրակ եք ուղարկել իր մոտ բանակցելու համար։ Ուզում եմ ձեզ խնդրել այս առնչությամբ ձեր մեկնաբանությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին, համեցեք։ Հայտարարում եմ պաշտոնապես, ես երբեք ոչ մեկի չեմ լիազորել և չեմ միջնորդել և նման հարց չեմ բարձրացրել։ Եթե ես ձեր ասած անձի հետ հանդիպելու ցանկություն ունենայի, ես մի ամիսա փոստներով հետևիցս գալիս ա, ասում ա հանդիպենք, հեկա հանդիպեի։ Այսինքն ինչ ուզում եք ասեք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի համար դժվարություն ա ներկայացնում, որևէ մեկին հանդիպեի, բայց բիրտ ոստիկանական բռնապետություն ա, երկրի վարչապետ ուզում ա մի մարդու հետ հանդիպի, չի կարում հանդիպի, որովհետև նա հանդիպի հետ բիրտ, ուժերին կասի գցեք բագաժնիկը, բերեմ հետը հանդիպեմ, այ քեզ բան, եթե լինեի այդպիսին, բայց բնականաբար այդպիսին չեմ, և որպես հայ առաքելական եկեղեցու խոնար հետևորդ նման բաներ չեմ անում, բայց և օրինապահ քաղաքացի, բայց նաև խնդրում եմ այդ բան անեք, էլի ո՞նց եք պատկերացնում դա, իրանց ասելով բռնապետական վարչակարգը ուզում ա հանդիպի և չի կարողանում հանդիպի։ Լավ էր այդ Նեոլավիմի Ջոյի անեկդոտը անգիրեր արե պատմել, այդ կակրած իրա մասին ա։ Այնքը թող Աստծուն հավատա, ինձ հավատալ պետք չի, այդ ցավտան է։ Վայ քեզ բան։ Արձագանք։ Շնորհակալ եմ շատ ձեր պատասխանի համար։ Մենք արձագանք ունի, պարոն Քոչարյան։ Շնորհակալ եմ շատ ձեր պատասխանի համար, պարոն վարչապետ, հերթական անգամ արձանագրենք, որ Ստի ու Կեղծիքի հերթական չափաբաժիններ, որը բնականաբար իրականության հետ ոչ մի աղերս չուներ։ Շնորհակալ եմ։ Ամեն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։